Բարի ուշ երեկո, հարգելի համաքաղաքացիներ։ Ես հիմա գտնվում եմ Նոր Նորքի ոստիկանության բաժանմունքի դիմաց։ Ուզում եմ ձեզ տեղյակ պահել Չախոյան Արտուրի դեպքի վերաբերյալ և Չախոյան Արտուրի վիճակի մասին և տանել երկու զուգահեռներ։ Տեսեք, հարգելի համաքաղաքացիներ, մի պահ երևի բան անեմ, դանդաղեմ, որպեսզի մեր համաքաղաքացիները արդեն մարդիկ միանում են։ Ես հիմա ոստիկանության Նոր Նորքի բաժանմունքի դիմաց եմ, ուզում եմ տեղյակ պահել Չախոյան Արտուրի վիճակի մասին, դեպքի վերաբերյալ։ Տեսեք, ինչն է հետաքրքիր, երբ որ Չախոյան Արտուրը հրապարակում է հայտնի տեսանյութը և Տիգրան Ավինյանին ասում՝ դու կապ ունես սրա հետ, կաշառք վերցրել ես թե չէ, եթե չէ, հերքի կամ հակառակն ասա, որովհետև համայնքային հողազավթման մասին էր խոսքը։ Այդ ժամանակ էլ են հարձակվում Արտուրի վրա Չախոյան, Արտուրը դիմում է ոստիկանություն, ոստիկանությունը դրսևորում է հանցավոր անգործություն, ինչու համար եմ ասում հանցավոր անգործություն, որովհետև դրա արդյունքում տեղի ունեցա այսօրվա դեպքը։ Այսօր Արտուրը Չախոյան, տեսնելով, որ Վարդանին Ղուկասյան, Գյումրիի քաղաքապետին մեղադրանք են ներկայացնում, որ համայնքային հողը զավթած լինելու, թվացյալ զավթած լինելու մեջ ինչ որ անհասկանալի, որովհետև պաշտոնական լրահոսը այդքան էլ հասկանալի չի և ընդունելի չի, այդ դեպքը, որ համայնքային հողի հետ կապված խնդիր է, գնում է նույն տեղը, որպեսզի զուգահեռներ անցկացնի, ասի այդ ոնց է լինում, որ Վարդան Ղուկասյանի պարագայում դուք գործ եք հարուցում, իսկ ստե ակնհայտ ցույց ենք տալիս և դուք ջահելամային քաղաքականությամբ գլուխներդ մտցնում եք հողի մեջ, ոչինչ չեք նկատում։ Երբ որ Արտուրը գնում իջնում է, հասնում է այնտեղ, փորձում է նկարահանում կատարել, բորենիների ոհմակի պես հարձակվում են Արտուրի վրա, ծեծում են Արտուրին, քանի որ նկարահանել էր այդ բոլորը, նաև նկարահանել է, հեռախոսը գողանում են Արտուրի, մոտ 5 հոգով են լինում, բայց մեր շատ-շատ մտահոգ քաղաքացիներ այդ նույն պահին նկարահանում են, տեսանյութով նկարահանում են իրանք այդ բոլոր փաստերը, եթե չեմ սխալվում էլ, ես պահը, բոլորը տեսնում են։ Եվ ինչն է հետաքրքիր, որ ոստիկանությունը անգործության մատնվելով, այսինքն 2 օր առաջ այս դեպքը կամ 4 օր առաջ այդ դեպքը եղել էր, իրենք պարտավոր էին գնահատական տալ, պարտավոր էին գնահատական տալ միջադեպին, բայց իրանք դրսևորել են իմ գնահատմամբ հանցավոր անգործություն և դա բերել ավելի մեծ չարիքի։ Այսինքն կոռուպցիայի բացահայտումը հետևել է ծեծ, հետևել է գողություն։ Ու ինչն է հետաքրքիր, որ սա այս իշխանության գործելաոճն է։ Ինչն է աբսուրդ, երբ որ Արտուրը տեղից զանգում է ոստիկանություն, ինձ համենայն դեպս Արտուրն այդպես էր ասում, ոստիկանությունից չեն գալիս, տեսնեն ինչ ա եղել, ոնց ա եղել։ Իսկ ոստիկանության խնդիրը Գյումրիում այդ վայրագություններն անելն էր, հասկանում եք։ Մենք տեսել ենք իրանք Գյումրիում ոնց էին քաղաքացիների վրա հարձակվել, այդ կարմիր բերետավորների, այդ արատավոր, այդ նողկելի պահվածքն ենք տեսել, որն անընդունելի էր, և ինչն է հետաքրքիր, որ ոստիկանությունից Արտուրին Չախոյան այդ զանգերը մնում է անպատասխան։ Գալիս է ոստիկանություն, Արտուրը ինչ էր անում, մի պահ Արտուրը Չախոյան դուրս էր եկել, դուրս է եկել, որպեսզի մի հատ լվացվեր, նորից հետ է գնալու լրացուցիչ ցուցմունք տալու հետ կապված, և խիստ դատապարտելի է ուժի կիրառումը։ Խիստ դատապարտելի է, երբ որ կոռուպցիան բացահայտվում է, երկու զուգահեռներ։ Գյումրիում նույնի հետ կապված 5-6 հազար զորքը ուղարկում եք, շոուներ եք ցույց տալիս, նայում ես զզվելի, գաղջ մթնոլորտ, հասկանում եք, ու այդ ֆոնի վրա Երևանում հողազավթում է լինում և զրո արձագանք, զրո, հասկանում եք։ Հիմի որ ֆռանք իրանց ասենք, դուք թալանչի եք, կոռուպցիոներ եք, իրանք նեղվելու են։ Ես առավել քան վստահ եմ, որ եթե սրա փոխարեն լիներ ընդդիմադիր, այսինքն այսօրվա իրականության մեջ Նիկոլ Փաշինյանը լիներ ընդդիմադիր, ոստիկանության ութերը կանիծեր, ութերը, հասկանում եք, ու մի նեղվեք, որ ասում են կոռուպցիոներ եք։ Արտուրը Չախոյան, ուզում եմ ասեմ, որ ստացել է մարմնական վնասվածքներ, և թե մարդկային, թե տղայական, թե ամեն ձև, որ դուք նայում եք, 5 հոգով հարձակվել մեկ մարդու վրա անընդունելի է։ Ու ինչն է հետաքրքիր, որ ոստիկանությունը շատ-շատ լավ գիտի ով են, շատ-շատ լավ գիտի ամբողջ ընթացքը, բայց այս պահին ոչ մի քայլ չի ձեռնարկում։ Խիստ, կրկին անգամ ասում եմ, խիստ դատապարտելի է։ Իսկ մի պարագայում դուք նայում եք կոռուպցիան բացահայտվում է, դուք բերաններդ ինչ-որ մի բանով ծեփում եք, մյուս պարագայում մարդկանց գլխին գործ եք սարքում։ Եւ դա դուք եք, մի նեղացեք, որ ձեզ մեղադրում ենք։ Ես եկել եմ Արտուրի մոտ, Արտուրը պայքարող կերպար է, ինքը կոռուպցիայի դեմ պայքարում է, եւ ինչով կարող եմ աջակցելու եմ նրան ես, հասկանում եք, այս պարագանում անթույլատրել է մի պարագայում մանկապարտեզի խայտառակ վիճակն են ցույց տալիս, հաջորդ օրը երբ որ լինում է հանրային լսում, որ 67-րդ հոդվածի տակի, եթե չեմ սխալվում, հողերը պիտի սեփականաշնորհվեն, էս անեն, էն անեն, չի թողում, որ էլիտար շենքեր սարքեն կանաչ գոտու փոխարեն, տեղի ունենում ծեծ կռիվ, այսինքն պասերով իրար հետ գնում են, էլի, ու մյուս պարագայում լինում է այս դեպքը։ Հիմա այսինքն դուք մտածում եք, սենց կարողանալու եք լռեցնել պայքարող մարդկանց, գլուխներդ քարին եք տվել, տենց բան չի կարա լինի։ Սան հետևելու է, օրինակ նույն Գյումրիի դեպքերը, ես ձեզ ասեմ, շատ-շատ վատ կանխատեսում ունեմ։ Կանխատեսում եմ, որ գործերը մակագրվելու է Մասիս Մելքոնյան կերպարներին, մարդկանց փորձելու են վախ գեներացնեն, ձեզանից վախեցող չկա։ Շատ ուղիղ եմ ասում։ Եվ հիմա ես գտնվելով Մասիվի ոստիկանության դիմաց ավարտում եմ իմ ուղիղ այս լայվ վիճակով ձեր հետ զրուցելը, հարգելի համաքաղաքացիներ, լրացուցիչ ձեզ ինֆորմացիա կտամ։ Ես փորձել եմ հասցնել, տեսնեմ կկարողանամ նաև գնալ կոռուպցիոն դատարան ի աջակցություն գյումրեցիների, որովհետև մեր իշխանությունը ցույց է տվել, որ ինքը ձայնագրությունները կտրատում է, իրան որ մասը պետք է, դա ցույց տալիս, որ մասը պետք չի, դա կտրում ցույց տալիս, հասկանում եք, եւ վստահությունը դարձել է զրո։ Իշխանության նկատմամբ վստահությունը զրո է։ Ես քայլերով մոտենում եմ Արտուրին, տեսնեմ ոնց է, հասկանալի պատճառներով իրենք եթերին չի միանա, կապի մեջ կլինենք, ձեզ ընթացքից տեղյակ կպահեմ։ Եվս մեկ անգամ ասում եմ, խիստ դատապարտելի է ուժի կիրառումը, խիստ դատապարտելի է կոռուպցիոն երևույթը, ու եթե ՔՊ դուք սրա քավորը չեք, ինչի եք լռում, ինչի եք լռում։